բարև ձեզ, ընդրում եմ կասեք, ինչ պատասխան ձեր տվեցին ձեր հարցերին, արդյոք գոհացրեց ձեզ կարողությունը։ Մենք մեզի ոչ մի ռեալ պատասխան չենք ստացել։ Մենք մոտիցել ենք պարոն Հոսեփյանին, մենք ինչ բողոքներ, ինչ հարցեր ունենք, մենք ներկայացրել ենք, սա իրանց մոտ նշել են մեր հարցերը, մեր բողոքները, որ ներկայացնեն սա մեր խնդիրները, նոր դրանից հետո մեր մոտ պարս կլինի։ Մեր մոտ նախնական ամենակարևոր հարցը, որ ամսի 1-ից Վրաստանում մեզի ուզում են, այստեղ մեր տամոժնում պահանջում են չեք, որ մեքենան իշքան է գումարել, իրանք ոչ չեք մեզի առաջնահերթ կտան, ոչ իրանք ժամանակ ունեն, հա, երկրորդը, հա, որ ոչ մեկ Ռիշյանի նախնական իրանց անունով գումարը փոխանցել իրանց հաշվի համարին, հետո նոր մեքենան մեր անունով գրանցեն։ Հիմա այդ խնդիրն է, մենք եկել ենք այսօր այդ խնդրի համար, որ մեր կառավարությանը, որ զգուշացնեն տամոժնում, որ այդ օրենքը, այդ չեկի պահանջը հանեն։ Մենք մեր բողոքները ներկայացնենք, մեր հարցերը ներկայացնենք, մենք սպասում ենք իրանց պատասխանը։ Այնուամենայնիվ, եթե որևէ բան չփոխվի, հա, ձեր պահանջի հետքերով, ձեր հաջորդիվ քայլերը ինչպեսին պետք է լինի։ Մեր հաջորդ քայլը այն կլինի, որ ոչ մեկ չի կարող այդ մեքենա գնել։ Ոչ մի բան։ Սա պիտի անգործ մնան։ Եթե 6 ամիս նույն ձևով այղե այս ամսի 1-ից ուրիշ ձև են պահանջում, դա արդեն չի կարող լինի։ Հարցադրումները մեր եղել է Վրաստանից ինչպես ենք մեքենան գնելու փոխանցումներով, դա անհնարին ենք մենք պատկերացնում, որտեղ մեր գումարը անմիջապես կգողանան։ Բայց դեռ 18 թվականից ստուգումների ժամանակ հարկային մարմիններն ասում են՝ ուր է հաշիվ անդորագիրը դեպի Վրաստան։ Ես էլ ասում եի Ադրբեջան ցույց կան, վրա ցույց, որ ես մեքենա առնեմ։ Ես որտեղից պիտի ձեզ այդ անդորագիրը ցույց տամ կամ հաշիվ ապրանքագիրը։ Իսկ հիմա հուլիսի 1-ից հետո դա կարող է շատ անհրաժեշտ լինել։ Երկրորդ հարցը, գնում ենք Մաքսազերծեն, Կիրակի օրը մեքենան վաճառեցինք, գնում ենք երկու շաբթի Մաքսազերծելու, ինչպես ենք վճարելու, ինչպես պիտի գումարը գնանք բանկում, մեր հաշվին նստացնենք, հետո նոր փոխանցենք Մաքսատանը, դա երկու օր կտև է, երկուսից հետո գումարները չի շարժվում բանկերում։ Կարծում օրենքը մշակելիս այդքան բանը չեն գիտակցել, հաշվի չեն առել։ Ոչ, չի գիտակցել, լավ էլ ընդունեցին մեր հարցադրումները, որ այս ամեն ինչը խնդիր է։ Երրորդը այսօր հարցը նրանում է, որ այսօր Ռուսաստանից, գիտեք, տասնյակ հազարավոր քաղաքացիներ ապրում են այստեղ և մեքենա են գնում արտահանում։ Այս լավ առևտուրի ժամանակ ինչ արժեր, ինչի պիտի այդ ավտոների նկատմամբ օրենք ընդունեին։ Այդ Մաքսազերծման խնդիրն է, հետո առևտուրի ժամանակ։ Այստեղ գիտեք ինչն է խնդիրը, ֆիզիկական անձանց են շատը կպնում։ Ասենք գյուղացին կամ մեքենա առնի, պիտի գնա հաշիվ բացի, հաշվապահ ունենա, այդ փողը փոխանցի ինձ, եթե դու անհատ ձեռներից ես կամ իրավաբանական անձ ես, դու ավելի շատ խնդիր չունես, պրոբլեմա ունենում այդ ֆիզիկական անձը, որ քեզ պիտի փոխանցի։ Ինքը այդ դոլարի մեջ կուրսը կորցնելու է, այստեղ մեր վիճաբանությունը էտ է։ Ես հա փողը ստացա, պիտի հանեմ տամ, ասենք, ում որ մեքենան է, շատը ֆիզանձերին են կպնում, հետո էլ ասենք ռուսը, ասենք առնում է ռուսաստանցին մեր ընկերությունից մեքենա, այդ փողը պիտի փոխանցու թե ոչ, հարց եմ տալիս։ Հետո արտահանում ենք, չէ՞ մեքենան, ինչի պիտի ինքը իմ հաշվին փոխանցի, այդ մեքենան գնում է Ռուսաստան։ Այդ բոլոր հարցերը մի 10-ից ավելի հարց ենք տվել, անգամ հիշել ենք, որ մեր տղաներին 19 թվականի մինչև հուլիսի 1-ը տուգանեցին են եկամտային հարկով, բոլորի վրեն 6-10 միլիոն դրամ փող կա, ասում եմ համաներում տվեք, ասում են, բա ինչա, դուք եկել եք այսօր համաներում խնդրել, ասում եմ մետել են տղեք ասում, այդ փողը մինչև հիմա մենք ապացուցեցինք, չէ՞ որ ձիաուժը 150 դրամ պիտի վճարենք, դե որ ապացուցինք ձեր սխալի համար, ներեք տղեքի պարտքերը, հետել եմ գրել, ընդեղ ասում եմ, որ կան ընկերություններ, որ վաճառում են Ռուսաստանցուն ավելացված արժեքի հարկը հետ են ստանում, ասում եմ ոնց կարա լինի, ասում եմ տենց լսել եմ, գիտեմ, ասում են, գնացեք ճշտեք, էդ ովքեր են փող հետ ստանում։ 14 թվականից 14 թվականից ձեզ երբ կպատասխանեն։ Ինչա, երբ են պատասխանելու, ինչ ասեմ, ասել եմ
ես չեմ ուզում գամ ձեր կաբինետ նստեմ, դուրս գամ, հետո հեռախոսը անջատեք ու նորից գանք ստե մենք ցույց անենք, մյուս անգամ մեքենաներով ենք անելու, մենք այսօր կարելի ասել ռազվետկի ենք եկել, ու եկել ենք ասենք, ես ասեցի եկեք հուլիսի 1-ից մեր կողքը եղեք ու մեր հարցերը լուծեք, մենակ մի թողեք, տենակ այդ ոնց ենք մուկցում մաքսազերծումը, ոնց ենք գնում ներկրում, ոնց ենք վաճառում, այսօր ռուսաստանցիք սաղ առնում են մեքենան, գոնե 6 ամիս հետաձգեք այս օրենքը, 6 ամիս, որովհետև մենք 20 թվականից կուտակել ենք մեր վրա մեքենաներ, Ռուսաստանը, Ղազախստանը չընդունեցին, հիշում եք, չընդունեցին, այդ ավտոները չի ծախվել, 30-ից 50,000 մեքենա կա, դրանք ինքնարժեքը կորցրել են այդ մեքենաների, հիմա հազիվ շնչում ենք, փող ենք աշխատում, մենք ձեռներեսներ ենք, մենք մեր մասին մտածում ենք, հիմա բնակչությունը կծախի, մեքենա ոնց կանի, դա ուրիշ խնդիր է, կարճ ասած այս խնդիրները մնացել է իրանց մոտ, անպատասխան ենք դուրս եկել, ոչ մի հարցին, ասենք իզորու չէր աշխատակազմի ղեկավարի տեղակալը պատասխաներ, այդ մասնագետները պիտի պատասխանեն, ասի տեսեք հուլիսի 1-ին ինձ չլինի, որ մենք գանք տենանք իրեքոր բանկերի դռներն ենք, չգիտեմ փոխանցումների դռներն ենք, այդ հարցը մտածեք, եկեք մեր կողքը կանեք, հուլիսի 1-ին ասա ինչ պրոբլեմ ունես, ասեմ ես պրոբլեմ ունեմ, լուծի ես էլ ձենչանեմ։